ուզում եք կտրվել առօրյա հոգսերից, փնտրում եք գեղեցիկ ու անսովոր զգացումներ, ձեզ ենք առաջարկում ժամանցային հանգիստ տանող ամենակարճ ճանապարհը։ Այցելեք Green Palace հյուրանոցային համալիր, այս գողտրի կանգյունում կարծես հանդիպում են հին ու նոր ժամանակները։ Հարմարավետ սենյակների կողքին կգտնեք նաև բնության գրկում զետեղված փոքրիկ տնակներ, որտեղ իսկապես կմոռանաք քաղաքի աղմուկը, կկտրվեք առօրյա հոգսերից և լիովին կվայելեք ձեր հանգիստը։ Այստեղ Green Palace-ում դուք հնարավորություն կունենաք զգալ տարբեր առասպելական երկրների շունչը, մտնելով Green Palace-ի VIP սրահներ, հունական, բոհեմ և մոդեռն ոճով կահավորված բազմաթիվ առանձնասենյակներ։ Հունական Eros սրահում դուք ձեր հանգիստը կդարձնեք հիրավի անմոռանալի։ Green Palace ժամանակի մեքենայով դուք կտեղափոխվեք հին Հունաստան, հայտնվելով հունական աստվածների օրանում։ Ձեր հանգիստն ու ժամանցը լիարժեք դարձնելու համար կարող եք օգտվել Green Palace-ի առաջարկած ծառայությունների հարուստ ցանկից։ Մեծ և փոքր լողավազան, արևելյան շոգեբաղնիկ, ջակուզի, բիլիարդ, շոգեբաղնիկ, մերսում, կարաոկե խոհանոցի հարուստ տեսականի։ Եվ սա միայն ծառայությունների երկար ցանկի մի մասն է։ Green Palace-ը սիրով առաջարկում է իր այցելուներին։ Bohem VIP սրահում դուք կարող եք իրականացնել ձեր ամենացանկալի երազանքները։ Այստեղ դուք կառանձնանաք ամբողջ աշխարհից, լիովին տրվելով հանգստի վայելքներին։ Bohem VIP սրահն իր այցելուներին առաջարկում է նաև առանձին ավտոտնակ և համալիր մուտք գործելու ճանապարհ։ Green Palace, վայր, որտեղ դուք ձեր ընտանիքների հետ միասին կարող եք լիարժեք հանգստանալ, կտրվել քաղաքի աղմուկից և օգտվել հյուրանոցային համալիրի առաջարկած հարուստ ծառայությունների ցանկից։ Green Palace-ն իր հաճախորդներին առաջարկում է ամենակարևորը՝ աշխարհից առանձնանալու և անհոգ հանգիստ անցկացնելու հիանալի հնարավորություն։ Այցելեք Green Palace, դուք կարող եք վստահ լինել, որ կգտնեք ձեր նախընտրած հանգիստը։ Green Palace, ժամանցի լավագույն տարբերակ։ Հասցե Միասնիկյան 57, հեռախոսներ 20770709042406026։